souvent. Ազգությամբ իրանցիներ են Հայաստան են եկել անվճար պատվաստվելու նպատակով, գիշերն անցկացնում են հյուսիսային պողոտայում և հերթ կանգնում, որպեսզի առավոտյան շուտ պատվաստվեն։ Համարյա մի 2 օրի սպասում են, ասում են քանի օր, 5 օր, 6 օր սպասում են, բայց օրը 2 անգամ են պատվաստվում, մի հատ առավոտ 25 օրի, մի հատ 3:25 օրի։ Ով հերթով թուղթով արա գրածա, իրան են սերեսկում, հետո իր հերթով գցում են առաջ։ Ով գալիս է սերեսկելու համար, 10 օր պետք է պարտադիր մնա, 300 հոգի, 400 հոգի կա։ Մարդիկ ասում են Երևանից 2 օր էստեղ են, բայց գալիս են էլի դատարկ հետ են ցում դու։ Չէ, ունեն, որոշե գալիս են հերթը պահեն։ Բայց առողջապահության նախարարությունը օտար երկրացիների պատվաստման կարգում փոփոխություն է իրականացնելու։ Արմլուր լրատվականը տեղեկացավ, որ հուլիսի 15-ից սկսած Հայաստանում ուժի մեջ կմտնի պահանջ, ըստ որի Հայաստան ժամանած զբոսաշրջիկները, որոնք Հայաստանում կբնակվեն առնվազն 10 օր, կպատվաստվեն այն էլ միայն AstraZeneca պատվաստանյութով և միայն Երևանում տեղակայված շրջիկ կետերում։ Կլինիկան ասում է, դու պիտի անպայման Հայաստանի փաս ունենաս։ Բայց հայ ենք մենք, մեզ մի քառն է։ Ասացին եկած օրից պետք է 10 օր անցնի։ Մենք ամսի 1-ից ենք եկել, այսօր ամսի 13-ն է, արդեն 10 օր անցել է, ասեն ուժի մեջ է։ Մենք մի դելիստ խոսացինք, ասաց որ էստեղ պետք է գաք, բայց ճիշտ է ասում, մենք ասեն հայ ենք, ես էլ եմ հայ։ Այո։ Այս ժամանակ էստեղ եմ սովորել։ Ես մարդատի չեմ, ես կան բարսիկների նման սպասել, բայց ես բարսիկ չեմ, ոչ էլ լիբանանցի, ոչ էլ արաբ եմ, հայ, մաքուր հայ եմ, զուտ հայ եմ։ Բայց իրանցիների շրջանում այս կարգի փոփոխությունը հասցրել է դժգոհության ալիք բարձրացնել։ Նրանք, ովքեր չեն կարող 10 օր սպասել պատվաստման, այս օրերին շտապել են Հայաստան, սա է պատճառը, որ շրջիկ կետերի մոտ հերթեր են գոյացել։ Բացի այս իրանցիներին և իրանահայերին, պոլիկլինիկաներում արդեն չեն ընդունում, հորդորում են դիմել շրջիկ կետեր։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, լրատվական։